Նյարդաբանը այն մասնագետն է, որը զբաղվում է կենտրոնական և ծայրամասնային նյարդային համակարգի խնդիրներով։ Կենտրոնական նյարդային համակարգը իր մեջ ներառում է գլխուղը և ողնուղեղը, իսկ ծայրամասայինը դրանից դուրս գտնվող ցանկացած նյարդ համարվում է ծայրամասնային նյարդային համակարգ։ Նրանք առանձին-առանձին չեն գործում, նրանք գործակցում են համագործակցված։ Ամեն մի հատված պատասխանատու է ինչ-որ ֆունկցիայի համար։ Պարզ օրինակ, հա, եթե ձեռքը կրակի վրա այրենք, մեր ծայրամասային նյարդային համակարգը կզգադա, կփոխանցի կենտրոնական նյարդային համակարգին, որտեղ կկատարվի ազդակի վերլուծում և համապատասխան պատասխանը գրգիռի հակառակ ազդակով հետ կուղարկվի ծայրամասային նյարդային համակարգ և կլինի գործողություն, մարդը ձեռքը հետ կքաշի։ Դա պարզ ռեֆլեկտոր աղեղն է, որը որ նշում է կենտրոնական և ծայրամասային նյարդային համակարգի զուգակցված, համակցված աշխատանքի մասին։ Հիմա որպես նյարդաբան ամենահաճախ դիմելիությունը, հա, այն գանգատն է, որը որ շատ մարդկանց մոտ հանդիպում է, երևի չկա աշխարհում այնպես մի երջանիկ մարդ, որը չունենա գլխացավ, դա, հա, դա գլխացավերն են։ Գլխացավը իր ամբողջ արսենալով ունի տարբեր դասակարգումներ և որպեսզի հասկանա մարդը ինչ տեսակի գլխացավ ունի, ամենատարածված Google-ելնա, բոլորը փորձում են Google-ել և արդեն իսկ սարսափած դիագնոզներով գալիս են բժշկի մոտ, իրենց դեղորայք որոշակի օգտագործած կամ որոշակի լուրջ ավելի մասնագետների դիմաց ու քեզ փորձում են ապացուցել, որ չէ, իրանց գլխացավը ինչ-որ լուրջ հիվանդության պատճառը, այնինչ կարող է պարզապես լարվածության գլխացավ լինել։ Հիմա կա գլխացավերի Եվրոպական ասոցիացիա, որը որ զբաղվում է գլխացավերի դասակարգմամբ, ըստ վերջին իրենց հրատարակության, գլխացավերը դասակարգվում են 3 հիմնական խմբի. առաջնային գլխացավ, երկրորդային գլխացավ և դիմային ցավեր և նեյրոպաթիաներ։ Առաջնային գլխացավերը դրանք այն գլխացավերն են, որոնց առաջնակի ախտանշանը գլխացավն է, դրանից բացի այլ ախտանշան կոպիտ ասած չկա։ Շատ կարևոր է, որպեսզի մարդիկ հասկանան, որ բուն ուղեղանյութը չի ցավում, այսինքն եթե դու ունես գլխացավ, պարտադիր չի դու գլխում ունենաս ուռուցք։ Գլխացավ մենք ասում ենք գլուխը շրջապատող անոթների, թաղանթների, մաշկի, ոսկորների, պարանոցի վերին հատվածի մկանաջլոնային կոմպոնենտի ցավը։ Այդ ամբողջականությունը մենք կոչում ենք գլխացավ, հա, դրանցից ցանկացած հատվածի վնասման, գրգռման, դրթման կամ զուտ արտաքին տրավմայի հետևանքով մենք ունենանք գլխացավեր։ Հիմա առաջնակի գլխացավերը, որոնց պարագայում միակ կամ առանձնահատուկ ախտանշանը դա գլխացավն է, տարբերում են մի քանի խմբերի և ամենաշատ, հա, տարածվածը դա լարվածության տիպի առաջնային գլխացավն է։ Որոշակի հետազոտությունները պնդում են, որ աշխարհում կախված սոցիալ-տնտեսական վիճակից երկրի 38-ից մինչև 78%-ը պոպուլյացիայում ունի այդ գլխացավը, այսինքն ոչ մեկը դրանից ապահովագրված չենք, նույնիսկ բժիշկները։ Դասակարգման առումով լարվածության տիպի առաջնային գլխացավը լինում է էպիզոդիկ, որը որ ընդգրկում է ամսվա կտրվածքով մեկ էպիզոդ, մեկ ցավ։ Լինում է հաճախակի, որը որ ամսվա մեջ 2-3, մինչև 14, հա, ասենց ասեմ, էպիզոդ, որը որ որպես այդպիսին դեղորայքային բուժման կարիք չի ընդգրկում և հաճախակի ինքնուրույն անցնում է, և քրոնիկական լարվածության գլխացավ, որը որ հստակ ախտորոշում է և պահանջում է համապատասխան բուժում։ Եթե առաջին երկուսը կյանքի որակը չեն փոխում, մարդը շարունակում է իր կենսագործունեությունը, ապա քրոնիկական լարվածության տիպի գլխացավի ժամանակ մարդը լինում է դեպրեսիվ, լինում է լարված, լինում է անկայուն, գլխացավերը խանգարում են իր առօրյա կենսագործունեությունը ապահովելու համար, շատ հաճախ են այդ գանգատով դիմում նյարդաբանի։ Բուժման տակտիկայից առանձնահատուկ կետ դա բարքային փոփոխությունն է, օրինակ եթե մարդը լարված է աշխատանքից կամ անքուն աշխատանք ունի, աշխատում ենք առաջնակի սխեման մարդու առօրյան փոփոխենք և փորձենք մինիմալ հասնել դեղորայքային մոտեցումները։ Եթե առօրյայի փոփոխության կամ սպորտի ավելացման կամ հանգստի ավելացման բավարար չափով քնի պարագայում մենք չենք ունենում բուժական էֆեկտ, այնուհետև միացնում ենք ցավազրկողներ, մի օր ռելաքսանտներ, եթե կարիք է լինում նույնիսկ հակադեպրեսանտներ, չնայած լարվածության պարագայում հարցը դրան չի հասնում, հիմնականում այդ երկու շարք պրեպարատներով հարցը լուծվում է կոպիտ ասած, բայց կան դեպքեր, որոնք որ չեն ստանում համապատասխան բուժական էֆեկտ։ Այս գլխացավի պարագայում շատ կարևոր է
pacienti, ha, bun bujarui activ masnacțiune bujman meci. Vor fete viete încă ce țanca ne poche ira rodian, ce hasca ne vor ira rocciuțiune, nu ira gălhat să vera arăci na gen de vial pahin, ce porți pe pochel, șergea pată, vena sa ca să vor uțunere, aveleți negian cum sportă. Cam nici vor hobby ne vor vori în hangustuțiune, e viargeam cu ține barchevum, bujacan de horai ca în efect, am bocceacan luțum citalu, mai stavin. Ai pacearuf, porțumeng, pacientii het համագործակցական մեխանիզմով աշխատել։ Ինքը հիմնականում լուրջ հետևանքներ չի թողում, այսինքն լարվածության գլխացավի հետևանքով մարդիկ ուռուցքներ չեն ունենում, մարդիկ ինսուլտներ չեն ստանում լարվածությունից, ներվերից, որպես այդպիսին։ Ինքը ավելի հեշտ անցնող գրագետ մոտեցման պարագայմ և նույնիսկ պացիենտի ցանկության պարագայմ ինքը հեշտ լուծում է ստանում։ Հաջորդ գլխացավը, որը որ չի ասեմ մոդա է, ասեմ շատ հաճախ լսվող և մարդիկ իրենք իրենց հաճախ դիագնոզած գալով, դա միգրենոստիպի կամ միգրեն գլխացավն է, որը որ լուրջ անաշխատունակություն կարող է առաջացնել իրոք միգրենոզ գլխացավի պարագայում։ Միգրենը իր բնույթով, հա, բաժանվում է երկու հիմնական խմբերի՝ միգրեն աուրայով և միգրեն առանց աուրայի։ Նախ հասկանանք, թե ինչն է աուրան իրենց ներկայացնում։ Աուրան դա որոշակի նյարդաբանական, հա, զգայական նաև սիմպտոմատների ամբողջականություն է, որը նախորդում կամ հաջորդում կամ նույնիսկ գլխացավի ընթացքում է լինում։ Աուրայով թե առանց աուրայի գլխացավը իր պիկին հասնելու է։ Եվ բուժական առումով կարևոր է ճիշտ ժամանակին ճիշտ դեորայքի օգտագործումը, որպեսզի ստանանք կոմպենսացված էֆեկտ։ Առանց աուրայի միգրենները հիմնականում սուր սկիզբ են ունենում, պարտադիր չի այդպես ալիքաձև ընթացք ունենալ, բայց էլի դեղորայքային մոտեցումը, հա, բուժական մնում է ցավի հենց սկզբից դեղորայքի օգտագործում, որովհետև եթե մենք հասանք գլխացավի պիկին, այդ գլխացավը արդեն կդառնա անկառավարելի և չի ենթարկվի բուժման, ինքը պետք է իր հանդարտ ընթացքով ելք ապրի, պիտի ասած։ Ինչ պետք է անել։ Պետք է հասկանալ նախ միգրեն դու ունես թե չէ, դիմել համապատասխան մասնագետի և եթե նույնիսկ համապատասխան մասնագետը ախտորոշել է քեզ միգրեն, պետք է միգրենի ճիշտ վարում ունենալ։ Լինում է, հա, քրոնիկական և սուր միգրեններ։ Քրոնիկական միգրենի պարագայում մենք ունենում ենք գլխացավի շատ էպիզոդներ, մոտավորապես 15 գլխացավի էպիզոդ ամսվա կտրվածքով, որից 8-ը բուն միգրենոզ տեսակի են, հա, մարդը կորցնում է աշխատունակություն, ունենում է սրտխառնոց փսխումներ, ոչ մեկի հետ խոսալ չի ցանկանում, ուզում է փակվել մի մութ սենյակում ու քնել, եթե կարող է քնել, և այդ վիճակը տևում է 3 ամիս և ավելի։ Առաջնակի միգրենների պարագայում, որ քրոնիզացիայի ընթացք դեռ չեն ունեցել, էպիզոդները, հա, բուն գլխացավը տևում է 4-ից մինչև 72 ժամ։ Նա կարող է լինել աուրայով, հա, որը որ տևում է 5-ից մինչև 60 րոպե, դա էլ պետք է նշենք, և կարող լինի առանց աուրայի։ Հիմա եթե դուք ունեք գլխացավ, որը որ ինչ-որ մի ձևով նախանշան է ասում ձեզ, որ ես հեսա սկսելու եմ, և տևում է 4-ից մինչև 72 ժամ, ուղեկցվում է գանգի կեսի ցավով, հա, կամ ուղեկցվում է ընդհանուր պուլսացնող տիպի գլխացավով, կամ ուղեկցվում է սրտխառնոց փսխումով, տեսողական, լսողական փոփոխություններով, միգրենի տեսակ կա, որ ուղեկցվում է ինսուլտանման երևույթներով, օրինակ ձեռքի ոտքի թուլություն, խոսքի խանգարում, հիշողության վատացում։ Այդ պարագայում պետք է անհապաղ դիմել մասնագետի և ճիշտ գրիտ ախտորոշման պարագայում մշակել համապատասխան բուժման սխեմա։ Բուժման սխեմայի մեջ այս պարագայում նույնպես պացիենտին գրգվածությունը ցանկալի է, որովհետև պացիենտին տրամադրվում է հատուկ օրագիր գլխացավերի, որի ընթացքում ինքը նշում է գլխացավի բնույթը, երբ է գլխացավը եղել, ինչ դեղորայքա մինչև է օգտագործել կամ ինչ տրիգերներ, հա, դրթող պատճառներ են եղել գլխացավի սկզբի համար, ինքը ինչ դեղորայք ընդունել, ինչպես աօգնել, այդ պարագայում, այդ ամբողջական սխեմայով ու հետո մոտիկանալով մասնագետին, համապատասխան բուժիչ ու դեղորայքային կոռեկցիայի համար հեշտ է մասնագետին, որովհետև այդ պարագայում մենք հստակ իմանում ենք, որ մարդը SS տեսակն է, SS տեսակը բուժվում է այս դեղորայքով կամ սկսվում է այս դեղորայքային բուժմամբ։
Ինչ առանձնահատկություն ունի, հա? Մարդիկ հիմնականում մտածում են, որ մի հատվածի ցավը, ուրեմն միանշանակ միգրենա, չէ, մի հատվածի ցավ կարա այլ գլխացավի դեպքում էլ լինի։ Միգրենոս հստակ, հա, որպես ախտորոշման կրիտերիա, հա, այսպես ընդգրկում են այն գլխացավերը, որոնք չունեն, միայն չունեն միակողմանի, հա, նաև պուլսացիոն կարող են ունենալ, կարող են ուղեկցվել սրտխառնոցով եւ ժամային առումով շատ կարեւոր, իրանք պետքա երկար տևեն, մոտավորապես 4-ից 72 ժամ, եւ լուծումը այդ գլխացավի լինելու է իր պիկի նվազումն ու ինքնուրույն անցումը, եթե մինչեւ այդ տեղորայք իհարկե չեք օգտագործի։ Տեղորայքային իմաստը կայանում է նրանում, որ չթողել ցավը հասնի այդ պիկին։ Միգրենը այն գլխացավերից է, որը որ բացի իր տեսակներից ունի նաև բարդություններ։ Օրինակ երկարատև միգրենոզ աուրան, որը որ ուղեկցվում է ձեռքի ոտքի թուլությամբ, պատճառագիտական հա մեխանիզմով դահանոթերի սպազմի հետևանքով կարող է լինել եւ գլխողում կարող է առաջացնել իշեմիկ ինսուլտ։ Կարող է առաջացնել միգրենոզ ստատուս։ Միգրենոզ ստատուս մենք ունենում ենք այն պարագայում, երբ որ գլխացավը մարդու մոտ 72 ժամ եւ ավել է տևում, կախված չի դա օրը, թե առանց օրայի, եւ ոչ մի դեղորայքային բուժմամբ չի նվազվում։ Այդ պարագայում բնականաբար պետք է հոսպիտալացնել պացիենտին եւ հոսպիտալացիոն պայմաններում համապատասխան սեդատիվներով փորձել մարդուն քնածնել։ Հազվադեպ է հանդիպում, բայց միգրենոս ցնցումներ էլ կարող են լինել այն պարագայում, երբ որ գլխացավը կամ գլխացավի տրիգերներն այնքան մեծ են, որ դրդում են կենտրոնական նյարդային համակարգը եւ առաջացնում են ցնցումներ։ Այդ պարագայում նույնպես պետք է բուժումը լինել հոսպիտալացիոն պայմաններում, այսինքն եթե միգրենը անցնում է քրոնիկականի եւ դրսեւորվում է որպես բարդություններ, բարդությունների պարագայում արդեն բուժում են համապատասխան հոսպիտալային պայմաններում։ Կան այլ տեսակներ, հա, միգրենի, ու որոնք որ նման են միգրենին, օրինակ գլխապտույտներով ընդհանուր թուլությամբ ասոցացված աուրաները կամ միգրեններ, որոնք որ բացի բուն հեմիկրանյալ ցավից ունենում են նաև սրտխառնոցներ, կոորդինատոր խանգարումներ, մարդը անկարողանում է քայլել, խոսել, շփվել, հաղորդակցվել, ունենում է հիշողության էպիզոդիկ կորուստներ, նրանք նույնպես դասակարգվում են հազվադեպ հանդիպող տեսակներին։ Ընդհանուր առաջնային գլխացավերից նաև մյուս տեսակն է տրիգեմինալ ավտոնոմ գլխացավերը, որոնք որ բնույթով բազմապիսին են, ախտահարման մեխանիզմը հիմնականը դա երորյակ նյարդի եւ հարակից նյարդերի, հա, դրդումն է, որը նաև ուղեկցում է վեգետատիվ սիմպտոմատիկայով։ Այդ տեսակի գլխացավերից ամենահայտնին կլաստերային տիպի գլխացավն է, հա, փնջային տիպի գլխացավը, որը որ ընդգրկում է երորյակ նյարդի ակնային ճյուղը, ցավը տեղակայվում է ակնակապճային, վեդ ակնակապճային կամ քունքային շրջանում, հիմնականում սկսվում է գիշերը եւ ունի պացիենտին արթնացնող բնույթ, պացիենտը արթնանում է գլխացավով։ Բացի արգլխացավով արթնանալուց նա նաև ունենում է կոպի իջեցում, մայտուցվածություն, աչքում ցավ, կարմրվածություն, զգացողություն, որ քիթը փակվել է, ու այդ գլխացավի լուծումը, հա, ամենաարագ, մենք պացիենտին ասում ենք այդ պարագայում արագ մաքուրը չնչի, սառը օդը հանդիսանում է բուժական էֆեկտ այս հիվանդության պարագայում։ Շատ լավ է, որ պացիենտը գիտի իրան ոնց ճիշտ վարի, եւ հետագայում դեղորայքային բուժում, որը որ այդ էպիզոդները փորձելու եք չացնել։ Կլաստերային տիպի գլխացավը մինչև 8 ժամ կարող է տևել, դրա համար էլի չենք սպասում պիկին, դեղորայքը խմում ենք, բայց այդ ընթացքում փորձում ենք մաքսիմալ հանդարտացնել, մաքսիմալ շատ թթվածին, մաքուրոտ, հանգիստ պայմաններ, կոպիտ ասած, որ այդ գլխացավը անցնի։ Բնույթով, քանի որ ունեն վեգետատիվ կոմպոնենտ, կարող են ընդգրկել այս տեսակի գլխացավերը, հա, նաև երորակ նյարդի միջին ճյուղը, ստորին ճյուղը, որը էլի կթահոսությամբ, արցունքահոսությամբ է ուղեկցում։ Բուժական սխեմայով առանձնակի տարբերություն չկա կլաստերային գլխացավի եւ մնացած տեսակի տրիգեմինալ վեգետատիվ նյարդային համակարգի գլխացավերի մեջ։ Հիմնական բուժիչ, հա, դոզան կամ բուժիչ սխեման պիտի լինի մաքուրոթը, թթվածինը, եւ եթե
ցավը դառնում է անտանելի, տեղը, քանի որ երորյակ նյարդի ճյուղերը մաշկային եւ լորտաթաղանթի հատվածներում են լինում, տեղային ցավազրկող նյութերի ներարկում, որը որ նույնպես օգնում է պացիենտին արագ դադարեցնել գլխացավը, որպես այդպեսին։ Ինչ է երկրորդային գլխացավերը, հա, ասենց անցնենք դրանց։ Երկրորդային են այն գլխացավերը, որոնց ժամանակ ախտահարման առաջնակի պատճառը գլխացավը չի, այսինքն մարդու ունի ընդհանուր սիմպտոմներ, որից մեկը գլխացավն է։ Ասենց հասարակ օրինակ, եթե մարդը ունի ինֆեկցիոն հիվանդություն, ունի ջերմություն, ունի տենդ, ունի հոգնածություն, թուլություն, սրտխառնոցներ, փսխումներ եւ գլխացավ, սա արդեն գլխացավի երկրորդական կոմպոնենտն է, որի պարագայում մենք նյարդաբաններս որպես հարագից մասնագետ ենք ընդգրկվում այդ բուժական սխեմայի մեջ։ Բնականաբար պետք է պատճառագիտական, հա, բուժում սկսել, օրինակ ուռուցքների պարագայում, երբ որ մենք ունենք գանգի ճնշման համախտանիշ ներսից, այդ պարագայում կարող են հանդիպել գլխացավեր, բայց դրանք չեն ունենա առաջնակի բնույթ, դրանք արդեն կունենան երկրորդային բնույթ, և էլի բուժական սխեմա պետք է սկսվի ուռուցքաբանական ասպեկտից ելնելով։ Օրինակ, երկրորդային գլխացավերից, իշեմիկ կաթվածից հետո կամ հեմորագիկ կաթվածից հետո առաջացող գլխացավերն են, որոնք որ նյարդաբանը էլի առաջնակի դեր է գրավում, հա, բուժական առումով, որտեվ նյարդաբանը բուժում է եւ իշեմիկ կամ հեմորագիկ կաթվածը եւ բուժում է գլխացավը։ Այս պարագայում բացի ընդհանուր համակարգային նյարդաբանական բուժումից պետք է ընդգրկվել նաև գլխացավի բուժումը, որը որ կոնկրետ իշեմիկ կաթվածի պարագայում կարող է ընդգրկել տրամադրության անկումի հետևանքով առաջացող գլխացավ, ընդհանուր անկարողության հետևանքով առաջացող գլխացավ կամ ուղեղանյութի բուն դրդման հետևանքով առաջացող գլխացավ։ Դրանք մարդու, հա, պացիենտի համար շատ ստրեսոգեն են։ Մա մտածում եմ, որ վերջ, այլևս ես չեմ կարող շարժվել, վերջ, այլևս ես առաջվանը չեմ կարող լինել, ունենում է տրամադրության անկում ու դրա հետևանքով էլի գլխացավեր մի ամբողջ մեծ պաթոլոգիկ օղակ է, հա, որպես այդպեսին գործում այս պարագայում։ Երրորդ տեսակի գլխացավերը դա դիմային ցավերը եւ նեյրոպաթիաներն են, որոնք որ վերջին, հա, դասակարգման մեջ են առանձնացվել, մինչեւ այդ նրանք երրորդական արթերի մեջ էին մտնում։ Ի տարբերություն վերոթվարկյալ գլխացավի, այս պարագայում մենք ունենք հստակ նյարդի ախտահարում առանց հստակ վեգետատիկ կոմպոնենտի, օրինակ ունենք դասական երրորդական նյարդի նևրալգիա, դա ընդգրկվում է երրորդական նյարդի որևից է ճյուղը, հա, վերին, միջին եւ ստորին, կախված նրանից թե որ ճյուղն է ընդգրկվում, համապատասխան հատվածում մենք ունենում ենք կրակող, ասենց շոկաձև ցավ, որը տևում է մի քանի վայրկյանից մինչև 2 րոպե եւ անցնում է, բայց պարբերաբար կրկնվում է։ Կոնկրետ տրիգեմինալ նևրալգիայի ցավերը իրանք սուիցիդալ գլխացավեր են համարվում, որովհետեւ մարդկանց հասցնում են ամեն ինչի, իրանք շատ ուժեղ են, շատ կայտակնաձև են եւ լուծման առումով իրանք շատ դժվար են ենթարկվում բուժմանը։ Եթե չկա առաջնակի պատճառ, պետք է բուժել նյարդը, և նա չկա ատամի բորբոքում, չկա ակնակապճի հետևում բորբոքում կամ ստոր ծնոտային որևիցե գոյացություն, որը որ դրդում, սխմում, ճնշում անյարդը, այդ պարագայում մենք նյարդի շուրջը առկա միելինային թաղանթի, նյարդի ներսում արկածնուցող process-ների մեջ ենք ներգրավում եւ փորձում ենք համապատասխան ձևով բուժել նյարդը։ Կան դեղորայքներ, որոնք բավականին էֆեկտիվ են այդ պարագայում եւ չպետք է սարսափել, վախենալ, մտածել, որ ոյ, գիտեք ինչ կա, ես անբուժելի եմ, ես ցավը ոչ մեկ չի հասկանում։ Շատ շատ հաճախ են պացիենտներ գալիս տենց, որ ասում են, գիտեք ինչ կա, դուք չեք հասկանում, դուք այդ ցավը չգիտեք ինչա։ Այո, հասկանում ենք, գիտենք այդ ցավը ինչա եւ փորձում ենք ձեզ օգնել։ Ամփոփելով, հա, այս ամբողջ գլխացավերի մեր թեման, կուզենայի ասել, որ աշխարհում բոլորը ունեն գլխացավեր, դա ամոթ չի, վախենալու չի եւ պարտադիր չի, եթե դուք ունեք գլխացավ, ուրեմն ունեք ինչ-որ վտանգավոր հիվանդություն։ Դիմեք համապատասխան մասնագետի, որպեսզի ինքը կարողանա ճշգրիտ ախտորոշի, բուժի եւ օգնի ձեզ ձեր հետագա կենսագործունեությունը ապահովելու համար։